ընդ որում սա արվել է վարձու աշխատողների եկամտային հարկի տոկոսադրույքի իջեցման պայմաններում։ Հիշեցնեմ, միջին կշռված եկամտային հարկը 2018 թվականին կազմում էր աշխատողի աշխատավարձի 25.3%-ը, իսկ այժմ համահարթ եղանակով բոլորի համար 20%-ը, իջել է ավելի քան 5%-ով։ Հաջորդ խոստումը, որ տվել էինք մեր քաղաքացիներին, դա տարեկան միջին տնտեսական աճն է, որը պետք է կազմի 7%։ Ինչու 7%։ Հետևյալ պատճառով, տարեկան միջինում 7% տնտեսական աճը հնարավորություն է տալիս 5 տարում 40%-ով ավելացնել, իսկ 10 տարում կրկնապատկել համախառ ներքին արդյունքը։ Ահավասիկ 2022 թվականին արձանագրվել է 12.6% տնտեսական աճ, այս տարվա համար տարբեր գնահատականներով կարձանագրվի նախանշված ցիրախից 7%-ից ավելի բարձր աճ, 8%-ի շրջակայքում կամ ավելի բարձր։ Իսկ հաջորդ տարվա համար նորից ծիրախավորել ենք շատ բարձր տնտեսական աճ, 7%։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ 2024 թվականի դրությամբ տնտեսական աճի խոստումը նույնպես ոչ միայն կատարված է, այլ նաև նորից գերակատարված։ Այս ցուցանիշի լավագույն արտացոլանքը մեկ շնչին ընկնող համախառ ներքին արդյունքն է, որը ըստ արժույթի միջազգային հիմնադրամի տվյալների 2018 թվականի սկզբում կազմում էր ընդամենը $4,000-ից մի փոքր ավել, այնինչ այս տարվա տվյալներով այդ ցուցանիշը կազմի մոտ $8,300, ընդ որում այս ցուցանիշով Հայաստանը անկախության պատմության մեջ առաջին անգամ Հարավ-Կովկասյան տարածաշրջանում կլինի առաջինը։